Թուրքիանի 5-րդ Շարասյան միջոցով իրականացրեց իշխանափոխություն, դարձավ իշխանության փայատեր, իսկ հետագայում արդեն նաև ամբողջական իշխանության միջոցով կապիտուլյացիայի ենթարկեց Արցախը և լուրջ հարցականի տակ դրեց Հայաստանի պետականությունը։ Երեք գլխավոր գերագույն ստախոսը և կեղծարարը հայտարարեց, թե իբր մարտի 1-ի հանցագործության ֆոնը բացահայտված է։ Իրավագիտության մեջ մի նոր տերմին փաստորեն հանցագործության ֆոն։ Նրանք ովքեր եթերից են հետևում մեր հավաքին ուղղակի տեղեկացնեմ, որ թուրքական միջնորդությամբ և հովանավորությամբ դատավարության դատախազական ներկայացուցիչներն են եկել և մեր մասնակիցները հավաքի իրենց վերաբերմունքը արտահայտեցին։ Ինչ վերաբերում է ֆոնին, եթե հիշում եք 2018 թվականին հայտարարվեց, որ մարտի 1-ի գործը ամբողջությամբ բացահայտված է։ Հետո գերագույն գլխավոր ստախոսը հայտարարեց, որ պարկուճների և այլնի խնդիր կա, դրա համար չեն կարողանում բացահայտել։ Երեկ էլ մարտի 1-ի իրենց համար տոն դարձած միջոցառման ժամանակ հայտարարվեց, որ ֆոնն է բացահայտված։ Ուրեմն ես ես ասեմ, մարտի 1-ի դատավարության ֆոնը իրոք բացահայտված է, բայց այն առումով, որ դա ունի հստակ աշխարհաքաղաքական ֆոն։ Հիշեք, թե ինչով էր զբաղված Նիկոլ Փաշինյանը տարիներ շարունակ։ Ավելի ճիշտ, ինչ էին պատվիրել աշխարհաքաղաքական շահառուները Նիկոլ Փաշինյանին և թուրքական 5-րդ Շարասյան մյուս ներկայացուցիչներին։ Առաջինը, քարոզել հայաստանցի ղարաբաղցի հակադրություն։ Դա բառից բուն իմաստով տեղեկատվական դիվերսիա էր հայոց պետականության դեմ։ Երկրորդը, վարկաբեկել հայկական բանակը, որը հաղթանակ էր տարել Արցախում։ Եվ երրորդը, քարոզել, որ Արցախը խոչընդոտում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների բարեկեցիկ կյանքին և միայն այդ խնդրից ազատվելուց հետո է հնարավոր լավ կյանք։ Այս երեք ուղղություններով ուշադրություն դարձրեք, հսկայական քարոզչական աշխատանք է տեղի ունեցել, որտեղ Նիկոլ Փաշինյանը ունեցել է իր կարևորագույն դերակատարումը։ Ինչ տեղի ունեցավ 2018-ի իշխանափոխությունից հետո։ Սկսեցին ինտենսիվորեն վարկաբեկել արցախյան հաղթանակ ապահովված ռազմաքաղաքական գործիչներին։ Այսպես կոչված մարտի 1-ի դատավարությունը դեռևս 18 թվականին որակվեց որպես քաղաքական, բայց դա նաև աշխարհաքաղաքական էր, որովհետև Հայաստանի հակառակորդները խնդիր ունեին նաև դուրս բերել Ռուսաստանը այս տարածաշրջանից։ Մարտի 1-ի թիվ 1 պատվիրատուն ու շահառուն հետևաբար Թուրքիան է և Թուրքիան էր, որ այդ հնարավորությունը ստացավ թուլացնել հայոց բանակը, թուլացնել հայոց պետականությունը և փաստացի ապացուցվեց, որ մարտի 1-ի հետևում կանգնած էր Թուրքիան և մենք տեսանք, թե ինչ եղավ 2020 թվականին։ Հայկական բանակը դավաճանվեց թիկունքից և հիմա խնդիր է դրված ամբողջությամբ վերացնել հայոց պետականությունը և հարվածի տակ է հայտնվել Սյունիքը։ Աշխարհաքաղաքական կենտրոնները կալանքի սանկցիա տալով Ռոբերտ Քոչարյանին, Յուրի Խաչատուրովին, Միքայել Հարությունյանին, Սերան Օհանյանին և մյուսներին
խնդիր ուներ վարկաբեկելու եւ թույլատնելու այն շրջանակներին, այն ազգային շրջանակներին, ովքեր որ դեմ էին կանգնելու Արցախի կապիտուլյացիային։ Ահա այս ֆոնն է, որ բացահայտվեց 2020 թվականի նոյեմբերի 9-ի գիշերը, երբ հաղթելու ենք կարգախոսի ներքո հայ ժողովրդին տարան դեպի պարտության։ Մեր գլխավոր խնդիրը հետևաբար պետք է լինի Թիկունքում թուրքերին հաղթելը։ Սա իրականում նաև արևմտաթուրքական եւ ռուսական հակամարտություն է, որի նպատակն է մի կողմից հայկական պետական տարը վերացնել այս տարածքից եւ Հայաստանը վերադարձնել արևմտյան Ադրբեջան, իսկ մյուս կողմից պաշտպանել Հայաստանի սուբյեկտայնությունը եւ զարգացնել հայ-ռուսական ռազմավարական հարաբերությունները։ Սա հայկական եւ թուրքական պատերազմի շարունակությունն է այլ մեթոդներով։ Ռազմական գործողությունները դադարեցվել են եւ տեղափոխվել են Երևանի կենտրոն։ Բաղրամյանում մենք իրականում խրամատավորված ենք եւ պաշտպանում ենք Հայաստանի Հանրապետության շահը եւ գոյությունը։ Մենք պաշտպանում ենք Արցախի չհայաթափման եւ Արցախի սուբյեկտայնության գոյությունը։ Մենք պաշտպանում ենք Հայաստանի Հանրապետության շահերը, իսկ մյուս կողմում պաշտպանվում է թուրքական շահը եւ պատահական չի, որ Էրդողանը իր բացահայտ եւ ուղղակի աջակցությունն է հայտնել Նիկոլ Փաշինյանի իշխանությանը եւ դատապարտում է հայկական զորքերի գործողությունները հայտարարությունների մասով։ Հիմա ես եւս մեկ անգամ չեմ զլանա եւ խնդրեմ, որ բոլորս մեր ծափարություններով եւ ողջուններով աջակցենք հայոց ազգային բանակին։ Հայկական բանակը ոչ թե ներքաշված է քաղաքական գործընթացների մեջ, այլ հայկական բանակը շարունակում է պաշտպանել հայոց սահմաններն ու հայոց պետականությունը այլ մեթոդներով, որովհետև պատերազմը շարունակվում է։ Վերջնական խնդիրը Հայաստանի բնաջնջումն է լինելու, եթե մենք չկանգնենք հայկական բանակի կողքին։ Էրդողանի երեք կազմակերպած միտինգը մարտի 1-ի հետ կապված Հանրապետության հրապարակում երկու նպատակ էր հետապնդում։ Առաջինը թույլ չտալ, որպեսզի ուժային մյուս կառույցները նույնպես անցնեն հայկական բանակի եւ հայոց պետականության կողմը։ Խոսքը վերաբերում է մասնավորապես ԱԱՑ-ի եւ ոստիկանությանը։ Երկրորդ նպատակը, որ ուներ Էրդողանը, դա աշխարհաքաղաքական մյուս կենտրոններին եւ մասնավորապես Միացյալ Նահանգներին ստիպել, հուշել, խնդրել, պահանջել, որպեսզի իրենք բացահայտորեն աջակցեն Նիկոլ Փաշինյանին, քանի որ եթե հայկական բանակը եւ Հայաստանակենտրոն ուժերը կարողանան հասնել հաղթանակի, իսկ իրենք դա զգում են, որ կարող է տեղի ունենալ, իրենք համարում են, որ արևմտաթուրքական նախագիծը եւ Ռուսաստանին այս տարածաշրջանից դուրս մղելը կարող է ամբողջությամբ տապալվել։ Այդ երկու նպատակով էր Նիկոլ Փաշինյանը երեք ելույթ ունենում, որի տեղեկատվական եւ աշխարհաքաղաքական հովանավորը Թուրքիան է։ Մեր խնդիրը հետևաբար պետք է լինի վերականգնել այն բոլոր հենասյուները, որը մենք ունեցել ենք անկախության ձեռքբերումից հետո։ Անկախությունը մեզ հնարավորություն է տվել ունենալ ազատագրված Արցախ եւ Արցախի պետականություն, տարածաշրջանում իր մարտունակությունը ապացուցած հայկական բանակ եւ ի վերջո հայոց պետականություն։ Այս երեք համակարգերի վերակենդանացնելու, ուժեղացնելու, վերածնելու համար մեզ անհրաժեշտ է առաջնորդվել բոլորիս համար արդեն շատ սիրված հայտնի երեք բառերով կարգախոսին. ազգ, բանակ, հաղթանակ, ազգ, բանակ, հաղթանակ, ազգ, բանակ, հաղթանակ։ Հարգելի հայրենակիցներ, դուք գիտեք, որ այս խայտառակ դատավարությունը, պատվիրված շինծու դատավարությունը միանշանակ որևէ իրավական հիմք չունի։ Ավելին,
Եթե զուտ իրավական տեսակետից նայենք, ապա դատարանի դահլիճում ամբաստանյալի աթոռին պետք է նստած լիներ նա, ով այսօր ինքն է պատվիրել այս դատավարությունը։ Այս դատավարությունը ուշադրություն դարձրեք սուբյեկտների, միտված է նաև հայ-ռուսական հարաբերությունների դեմ, միտված է Ռուսաստանի տարածաշրջանային շահերի դեմ, միտված է Հայաստանի ռազմավարական շահերի դեմ։ Եթե չլիներ ռուսական միջամտություն Արցախյան այս պատերազմում, ապա Նիկոլ Փաշինյանն իր վարչախմբով ամբողջությամբ հանձնելու էր Արցախը եւ այսօր մենք արդեն մտածելու ենք Սյունիքի ամբողջական կորստի մասին։ Հիմա այդ կիսատ թողած գործը իրենք շարունակում են եւ այս դատավարության միջոցով խնդիր է դրված գերության մեջ պահել այն համակարգը, որը ապահովում է Հայաստանի անվտանգությունը։ Մեր խնդիրը պետք է լինի նաեւ իշխանափոխությունից հետո վերականգնել եւ վերակառուցել հայ-ռուսական ռազմավարական հարաբերությունները։ Ես առիթից օգտվելով ուզում եմ, որ մենք ողջունենք մեր ռազմավարական գործընկեր Ռուսաստանին, որը թույլ չտվեց ամբողջությամբ կորցնել Արցախը, ծափարություններ։ Մենք մեր աջակցությամբ պետք է թույլ տանք հայկական տարի կորուստ, հայկական պետականության կորուստ մեր տարածաշրջանում։ Ուրեմն ևս մեկ անգամ ազգ, բանակ, հաղթանակ